Վերջ առաջ մենք գնալու ենք ապահովագրության։ Վերջ առաջ դա է ամենա արդար համակարգը, երբ որ քաղաքացին ինքը ընտրում է որտեղ ենք ուզում ստանալ սպասարկում եւ այլն։ Մենք դա գնալու ենք այն պահին, երբ որ մենք քաղաքացիների գերիշխող մասը համաձայնվի հասկանա, որ դա իր լուծումն է։ Մենք փուլ առ փուլ ենք գնում, գիտեք, 100,000, 612,000 սոցիալապես անապահով եւ այլն եւ այլն։ Բայց հաջորդ տարվա պետ պատվերի ընտրության մեջ առողջապահության նախարարության հետ դրել ենք միջև ապահովագրական համակարգ հասնելը երկու պայման։ Աուդիտ, մեկ է վճարովի ծառայություն։ Մարզպետի թմի աշխատանքի մեջ առողջապահությունը դրել ենք մի թիվ՝ վճարովի ծառայություն, որտեղ դա ամփոփ ասում է, ստվերը կա, չկա, ծառայությունը լավ է, լավ չի, քաղաքացին պատրաստ է այդ ծառայության համար վճարել, թե չէ, դա է գնահատականը, որ առողջապահությունը իր գործառույթը կատարում է։ Ֆիքսում ենք, որ ձեր մոտ լավ չի։ Այո։ Ես առաջարկում եմ կոշտ քայլեր անեք։ Ով որ չի հասկանում խաղի կանոնը, ցավացրեք։ Մենք 3 ու քանի անգամ աճենք նախատեսում։ Հա, ես եղավ ճիշտ բան, իսկ ինչքան եք ծախսում։ Անվարճապես ծախսը լինելու այլի 160 միլիոն, հավաքագրումը պետք է լինի 100%-ից։ Այսինքն ձեր սեփական եկամուտները բավարար է լինելու, որպիսի քաղաքավարի, մարդավարի սանմակրումն ու աղբահանությունը անենք ու այն դոտացիան, որը տալիս են, կարա կուղեք այլ գաղապաների։ Պարոն Աբգայան, ես ձեզ հարց չունեմ։ Դուք նենց եք ուզում անեք, որ մենք ձեր մոտ այդ հարցով էլ չգանք։ Համայնքապետերի հետ պետք է կոնկրետ աշխատել, ամեն մեկ իր թուրքետը ցույց տալ։ Պետք է ստեղծենք, որ գյուղատնտեսության ապրելը, տուն պահելը մոդայիկ դառնա։ Դրա համար շատ կպած աշխատում ենք, որտեղ ես վստահ եմ, որ այս ուղությամբ մենք մեր քաղաքացուն տալու ենք շանս արժանավորել իր աշխատանքով, ինքը իր տունը մարդավարի պահի։ Կալավան գյուղում ճանապարհ չկա, 10,000 տուրիստ ունի այդ գյուղը։ Ենոքավանը իր առաջ խնդիրը դրել 250,000 տուրիստ։ 250,000 տուրիստ։ Ձեր մարզի Կալավան ու Ենոքավան գյուղապետերին, համայնքապետերին քթեք։